Nor usumnakan tarva meknarka tarvatsa e kartakan hasatutyuneri hamar teghi unetsats yev spasvogh popokhutyuneri shurj kzrutsen kartutyan gitutyan mshakut yev sporti pokhnakharar Araksia Svadjani het. Tikin Svadjan, nakh shnorakaltsyun mer hravern entunelu hamar. Aispisov inch'e pokhvelu ais usumnakan tarum ashakertneri yev usutsichneri kyankum. Այս ուսումնական տարին բավականին մեծ փոփոխություններով հարուստ տարի է լինելու, տարբեր ծրագրեր են իրականացնելու այս տարի, այս ուսումնական տարվա ընթացքում, ամենակարևոր ու ամենամեծ փոփոխությունը հանրակրթության պետական չափորոշչի ներդրումն է 2-րդ, 5-րդ և 7-րդ դասարաններում, ինչպես գիտենք, Տավուշի մարզի դպրոցներում արդեն իսկ 2 տարի փորձարկվել է հանրակրթության պետական չափորոշիչը և այս տարի վերջին տարին է, վերջին 4 դասարաններում փորձարկումը Տավուշում իրականացվելու է, բայց մենք արդեն հանրապետության մյուս դպրոցներում սկսում ենք փորձարկել, ինչի ենթադրում է մեծածավալ աշխատանքներ և բնականաբար մեծ ակնկալիքներ նաև չափորոշչի ներդրման արդյունքում. Չափորոշչի ներդրման ընթառաջ մի շարք գործընթացներ են իրականացվել, դրանցից առաջինը և ամենակարևորներից մեկը ուսուցիչների և ղեկավարների, դպրոցների ղեկավարների, տնօրենների, փոխտնօրենների պատրաստումներ։ Իրականացվել են վերապատրաստումներ, որոնք ուղղված են եղել նոր չափորոշչի տրամաբանության, բոլոր են անելիքների նախապատրաստմանը, որպեսզի դպրոցը պատրաստ լինի նոր ուսումնական տարում արդեն սկսել և իհարկե այդ աշխատանքները մեկ անգամը չեն, երկ անգամյա չեն, դրանք բազմակի աշխատանքներ են լինելու առաջիկա ուսումնական տարվա ընթացքում եւ ոչ միայն այս ուսումնական տարվա, այլ նաեւ առաջիկա տարիների ընթացքում, որովհետեւ նոր չափորոշչի ներդրումը մի քանի տարիների ընթացքում է տեղի ունենալու եւ հետեւաբար մեր ուսուցիչների կարողությունների զարգացման վրա մենք տևական աշխատանք ունենք անելու։ Եթե մանրամասնենք, հա, շատ է խոսել չափորոշիչի մասին, բայց վստահաբար կլինեն մարդիկ, որոնք որ չգիտեն այդ մասին եւ քանի որ առիթն են նաեւ եւ այս տարի ըստ էության են բովանդակային առումով մեծ փոփոխություններ են տեղի ունենալու կապված չափորոշիչի ներդրման հետ, հիշեցնենք, բացենք մի փոքր, հա, աշակերտների եւ ուսուցիչների համար ինչ է ենթադրում այդ չափորոշիչները։ Նոր չափորոշիչները ենթադրում են ժամանակակից աշխարհին ավելի պատրաստ, ավելի ժամանակակից աշխարհի պահանջներին ավելի համապատասխան դպրոցի շրջանավարտի ապահովում։ Եթե նախկինում ավելի կարևոր էր, որ դպրոցում սովորող երեխան գիտելիքներ ստանա և գիտելիքներով ավարտի դպրոցը, այսօր ակնհայտ է, որ միայն գիտելիքներով չես կարող հաջողության հասնել։ Եվ հետևաբար նոր չափորոշիչը հնարավորություն է տալիս ոչ միայն գիտելիքներ, կարողություններ, հմտություններ ձևավորել, այլ նաև արժեքային համակարգի վրա ավելի խորքային աշխատանքներ իրականացնել։ Եվ մեծ առումով երեխայի կարողունակությունների ձևավորման վրա է աշխատանք, այսինքն ավելի այդ բոլոր առանձին բաղադրիչները, գիտելիքները, կարողությունները, հմտությունները վերածվում են կարողունակությունների, ինչը հնարավորություն կտա արդեն յուրաքանչյուր մակարդակում կրթական արդեն ունենալ որոշակի կարողունակություններ ունեցող տվյալ կրթական մակարդակն ավարտող սովորող, իսկ ընդհանուր հանրակրթական դպրոցի շրջանավարտին արդեն ձևավորված անձ, որը արդեն կունենա որոշակի կարողունակություններ, որը իրեն կյանքում հաջողություններ հասնելու համար և թե իր հետագա ուսումնառությունը, թե աշխատանքային գործունեությունը սկսելու և կազմակերպելու ավելի մեծ հնարավորություններ կստեղծի։ Ինչ վերաբերում է սովորողներին և ուսուցիչներին, սովորողների համար շատ բան չի փոխվում։ Հակառակը շատ ավելի հետաքրքիր է դառնալու ուսումնական գործընթացը։ Մենք շատ ավելի հետաքրքիր բաղադրիչներ ենք ներդրել նոր չափորոշչի շրջանակում, օրինակ նախագծային ուսուցումը, որը երեխաներին հետազոտություններ անելու հնարավորություն է ընձեռելու և իրենք կարող են իրենց ուսուցիչների հետ քննարկումներով գտնել իրենց համար հետաքրքիր թեմաներ, ընդ որում այդ թեմաները կարող են ուղղակիորեն կապվել իրենց կյանքի տարբեր ոլորտների, իրենց համայնքի տարբեր հիմնախնդիրների հետ, ինչը շատ ավելի հետաքրքրական է բնականաբար դարձնում ուսումնական գործընթացը։ Ինչ վերաբերում է ուսուցիչներին, բնականաբար ուսուցիչների համար մի փոքր ավելի բարդ է լինելու, որովհետև պահանջվելու են նոր մոտեցումներ, նոր մեթոդներ դասի կազմակերպման համար, աշակերտների դասի ներգրավածությունը ապահովելու համար ավելի նորարական մոտեցումների կիրառում, գիտելիքների ստուգման ձևն է փոխվել, օրինակ եթե նախկինում մենք ունեինք միավորային գնահատում բոլոր դասարաններում, ապա մենք նոր չափորոշչի ներդրման շրջանակում տարական դասաներ այլևս միավորային գնահատում չենք ունենալու։ Ինչու՞, մենք ունենալու ենք իհարկե գնահատում, բնութագրող գնահատում ենք ունենալու, որտեղ հստակ նկարագրվելու է, թե երեխան
ինչ ունի արդեն ձևավորված կարողություններ, գիտելիքներ ինչից է ուժեղ եւ ինչ թույլ կողմեր ունի, որպեսզի թե երեխայի, թե ծնողի եւ թե ուսուցչի համար ավելի հստակ լինեն անելիքները, ինչ է պետք լրացուցիչ անել տվյալ երեխայի հետ, որպեսզի այդ բացը լրացվի։ Մյուս առանձնահատկությունը գնահատման, մենք այլևս անբավարար գնահատական չենք ունենալու։ Ցանկացած միավոր, սկսած իսկ մեկ միավորից, համարվելու է դրական գնահատական, որովհետև եթե նույնիսկ երեխան մեկ միավոր է ստացել, նշանակում է չնչին ինչ-որ բան արել է, եւ նույնիսկ փոքրիկ, բայց առաջընթաց ունի։ Այլե խնդիրը, որ մենք չենք ուզում ունենալ երեխաներ դպրոցում, կամ չենք թողում չենք ուզում իրավիճակը թողել այն վիճակում, որ մենք 1-ից 3, այսպես կոչված այդ անբավարար շեմի շրջանում միավորներ ունեցող սովորողներ շատ ունենանք, եւ մենք նոր չափորոշչի ներդրման շրջանակում մեկ այլ գործիքակազմ ենք ներդնում, երկարօրյա ծառայություն ենք ներդնում, որը կոնկրետ ուղղված է լինելու հենց այն առարկաների համար լրացուցիչ պարապմունքների ապահովմանը, որից տվյալ երեխան կարող է ունենալ ընթացիկ գնահատումների ընթացքում 3 կամ 3-ից ավելի ցածր միավորներ։ Այսինքն նոր չափորոշիչը ավելի երեխայակենտրոն, ավելի սովորողակենտրոն կրթություն կազմակերպելու հնարավորություն է տալիս, ինչի ուսուցիչների համար աշխատանքի մի փոքր ծավալի մեծացում է ենթադրում, բայց կրթության որակ և արդյունավետության վրա ուղղակի ազդեցություն է ունենում։ Եվ նաև ներողություն, այս միտքն էլ կուզեմ ասել, հաշվի առնելով, որ ուսուցիչների ծանրաբեռնվածությունը մեծանում է նոր չափորոշչի ներդրման շրջանակում, թե գնահատման, թե դասի նախապատրաստման և թե մնացած իրենց անելիքների առումով, վերանայվել է նաև ուսուցիչների դրույքաչափը նոր չափորոշչի ներդրվող դասարաններում։ Տարական դասարաններում 22 ժամվա փոխարեն ուսուցիչները 18 դասավանդվող ժամ կունենան, իսկ միջին դպրոցում 22 ժամվա փոխարեն 20 ժամ կունենան։ Այդ դուք նշեցիք երկարօրյա, այսպիսի ծառայություն է նաև ներդրվելու, դա ավելացնելու է ծնողների ֆինանսական բեռը, թե դա հոգալու է պետությունը դարձյալ, որովհետև ուսուցիչը ենթադրում է, որ մի քանի աշակերտ կամ պայմանական ասած 10 աշակերտի հետ ավելի երկար դասաժամ է անցկացնելու, տվյալ աշակերտի ծնողները վճարելու են դրա համար, թե պետությունն է դա հոգալու։ Մենք ունենալու ենք երկարօրյա երկու տեսակի ծառայություններ։ Մի ծառայությունը այն ավանդական երկարօրյան է, որը բոլորս գիտենք, որը դասերից հետո շատ հաճախ են երեխաները, ովքեր հատկապես ծնողները աշխատում են, մնում են ընդհանուր դասապատրաստման։ Սա դպրոցը ինքը կարող է որոշել, ուզում է այսպիսի ֆորմատի երկարօրյա ունենալ, թե ոչ, եւ ծնողական վարձավճարի հաշվին սա կարող է իրականացնել։ Իսկ ինչ վերաբերում է առարկաներից ցածր առաջադիմության պարագայում լրացուցիչ տրամադրվող աջակցության մասին, ապա սա պետությունը իր վրա է վերցնում եւ դպրոցը իր բյուջեում ֆինանսավորման մեջ ունենալու է լրացուցիչ հնարավորություն, որպիսի ցանկացած առարկայից, եթե մենք հետ մնացող աշակերտ կունենանք նշված 3 դասարաններում եւ հաջորդաբար մյուս տարիներին, երբ որ կներդրվի նաեւ մյուս դասարաններում, կարողանա կազմակերպել երեխաների համար այս լրացուցիչ աջակցությունը։ Եվ օգտվելով առիթից, ուզում եմ ասել, որ մենք այս ուսումնական տարվանում արդեն ունեն տարվանից արդեն ներդնում ենք ֆինանսավորման նոր մոդել, ինչը կոնցեպտուալ լուրջ փոփոխություն է բերում ֆինանսավորման ողջ մեխանիզմներում։ Մենք եթե նախկինում ֆինանսավորումն իրականացնում էինք երեխա թվով, ինչի պարագայում հատկապես փոքր սովորողների թիվ ունեցող դպրոցները ֆինանսական լուրջ խնդիրներ էին ունենում, ներկայումս մենք ֆինանսավորում իրականացնելու ենք արդեն դասարան թվով, ինչը շատ դպրոցների ֆինանսական հարցերը կլուծի, եւ նաեւ մի շարք առանձին նպատակային տողեր են առանձնացված ֆինանսավորման բանաձևում, որոնք գալու են լուծելու այն խնդիրները, որոնց բախվում էին դպրոցները, սակայն հաճախ ֆինանսավորում չէին ունենում, որպեսզի այդ խնդիրները լուծեին։ Տիկին Սվաճյան, նոր չափորոշիչը ենթադրում է նաև նոր դասագիրք։ Այդ դասագրքերը ինչ տրամաբանությամբ են կազմվել, որովհետև ես թե աշակերտների շրջանում և թե ծնողների շրջանում շատ եմ հանդիպում այնպիսի խնդիրների, որոնց մասին նրանք բարձրաձայնում են, օրինակ, երկրորդ պայմանական ասեմ, երկրորդ դասարանի երեխայի առջև դրվում է այնպիսի մի խնդիր, որը անգամ ծնողը չի կարողանում լուծել, եւ հետեւաբար ասում են, թե սա չի համապատասխանում տվյալ տարիքի երեխայի չափանիշներին։ Հիմա այդ նոր դասագրքերում այդ խնդիրների մասին հետեւություններ արվել են, նոր դասագրքերը կազմվել են նաեւ այդ տրամաբանության, որ համապատասխանի տվյալ երեխայի տարիքին։ Հնականաբար դասագրքերը կազմվում են հիմնվելով տվյալ առարկայի առարկայական չափորոշչի և ծրագրերի վրա, և դասագրքում չի կարող կամայական որևէ թեմա մցրվել կամ որևէ բարդության աստիճանի առաջադրանքներ, դրանք պիտի համապատասխանեն ծրագրային պահանջներին։ Բայց այո, դուք ճիշտ եք, մենք երբեմն դասագրքերում ունենում ենք խնդիրներ, որոնք լուծման կարիք ունեն, և ուզում եմ նշել, որ նոր չափորոշչի ներդրման շրջանակում մենք դասագրքերի ապահովման բոլորովին նոր մոտեցում ենք կրկին բերել,
Նախոսում եմ նշել, որ մեր երկրում շուրջ 20 տարի է, 17 տարուց ավել է, ինչ դասագրքաստեղծ պրոցես չի իրականացվել։ Հիմա մենք առանձնացրել ենք երկու կտորներ, որովհետև դասագիրք ստեղծելը մի բան է, դասագիրք տպագրելը մեկ այլ գործընթաց է։ Եվ մենք այս երկու գործընթացները այս տարի առանձնացրել ենք եւ հայտարել ենք մրցույթ, դրամաշնորային մրցույթ դասագրքերի ստեղծման համար։ Սա նպատակ ուներ նաեւ ընդլայնել դաշտը, մարդկանց բերել դեպի դաշտ, հատկապես այն մարդկանց, ովքեր դպրոցներում աշխատում են, ուսուցիչներին, որոնք բավականին մեծ ներուժ ունեն եւ կարող են հետաքրքիր դասագրքեր մշակել, ներկայացնել, որից հետո մշակված դասագրքերը իհարկե ներկայացված դասագրքերը անցել են փորձաքննություն, փորձաքննության արդյունքում դրանք կամ ունեցել են դրական կամ բացասական եզրակացություն, նախարարի հրամանով հաստատվել են, երաշխավորվել են եւ նոր դրանք ուղարկվել են արդեն տպագրության։ Նոր դասագրքերը կարծես դեռ չկան, բայց ուսումնական տարին արդեն մեկնարկել այդ հարցը, ինչպես պետք է լուծի ապրում։ Այդ աշակերտները ինչ դասագրքերով պետք է անցնեն։ Ինչպես նշեցի, չափորոշչի ներդրումը իր հետևից ընդհանրող գործողություններով այս տարի առաջին անգամ է շատ գործողությունների մասով, այդ թվում նաև դասագրքերի ստեղծման եւ տպագրության այս ձևաչափով իրականացնում, հետեւաբար ընթացիկ որոշ խնդիրներ են ցակել, որոնք օբյեկտիվորեն ստեղծել են իրավիճակ, երբ մի փոքր ուշացավ դասագրքերի տպագրության գործընթացը։ Բայց դասագրքերը արդեն տպագրման պրոցեսում են, որոշ դասագրքերը արդեն առաքվում են դպրոցներ, որոշ դասագրքեր ամեն շաբաթյա պարբերականությամբ դպրոցներ կարակվեն։ Իհարկե պարզ է, որ դպրոցներում բարդ կլինի այս 3 դասը, խոսքը գնում է միայն այս 3 դասարանների մասին, ուսումնական գործընթացի կազմակերպումը առանց տպագրված դասագրքերի, բայց մենք փորձել ենք տեխնիկապես լուծել բոլոր այն խնդիրները, որոնք կարող են ցակել ուսուցիչների համար։ Էլեկտրոնային մատյաններում բոլոր ուսուցիչների հասանելի կլինեն իրենց տվյալ առարկայի էլեկտրոնային դասագրքերը, եւ ուսուցիչը օգտվելով էլեկտրոնային դասագրքից կարող է իրականացնել դասապրոցեսը։ Բնականաբար հնարավոր է կարիք լինի որոշ էջեր տպել, երեխաներին բաշխել, որովհետև նյութեր կարող է անհրաժեշտ լինի, որպեսզի երեխաները կազմակերպեն։ Դպրոցի տնօրենները արդեն օգոստոսյան խորհրդակցությունների ժամանակ այս հանձնարարականը ստացել են, որպեսզի իրենք դպրոցի գործնական շրջանակներում այդ մի քանի նյութերը, որոնց կարիքը կլինի, կտպագրեն, կբաժանեն առաջիկա շաբաթների համար, մինչև մենք բոլոր դասագրքերը սեպտեմբեր ամսվա ընթացքում կհասցնենք մատակարարել դպրոցներին։ Բնականաբար շատ հարցեր կան, բայց քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, ես ամփոփելով զրույցը շատ քննարկված հարց է տամ, թե ինչ փուլում է կամավոր ատեստավորման գործընթացը, ակտիվություն կա ուսուցիչների շրջանում, թե դեռ դանդաղում են։ Այս տարի կամավոր ատեստավորման գործընթացում ունենք նկատելի ակտիվություն, 6000-ից ավելի ուսուցիչներ են գրանցվել արդեն հայտագրվել կամավոր ատեստավորման մասնակցելու համար։ Արդեն ժամանակացույցը հաստատվել է եւ սեպտեմբերի 2-րդ կեսից սկսած արդեն կսկսենք իրականացնել գործընթացը։ Բնականաբար տարեց-տարի ակնկալում ենք, որ ուսուցիչների մասնակցությունը մեծանալու է, որովհետեւ թե մեր կողմից են մեխանիզմներ ներդրվում, օրինակ այս տարի հնարավորություն է ստեղծվել, որպեսզի բոլոր առարկաները դասավանդող ուսուցիչները մասնակցեն, եւ թե այն խնդիրները, որոնք ծագում են նախորդ տարիների ընթացքում, պարտադիր դրանք վերլուծվում են, բարելավում են, լավարկվում են, եւ որևէ խնդիր, որպեսզի հանկարծ որևէ ուսուցիչի համար կամ որևէ առարկայի կամ առարկայի խմբի ուսուցիչների համար չլինի։ Այս տարի ունենք երկու խումբ ուսուցիչներ, որոնք ավելի կարևորում ենք, որ մասնակցում են կամավոր ատեստավորմանը, դրանք միջին մասնագիտական կրթություն ունեցող ուսուցիչներն են, ովքեր հանրակրթության մասին օրենքի համաձայն այլևս չեն կարող շարունակել իրենց գործունեությունը, եւ իրենց համար ստեղծվեց հնարավորություն օրենքում փոփոխության միջոցով, որպեսզի կամավոր ատեստավորման դրական արդյունքներ ապահովելու դեպքում կարողանան շարունակել աշխատանքը, եւ մյուս խումբը այն ուսուցիչներն են, որոնք նախորդ տարի կամավոր ատեստավորման դրական շեմ չեն հաղթահարել, եւ այս տարի եւս պիտի մասնակցեն կամավոր ատեստավորմանը, եւ հուսանք նրանք կարձանագրեն դրական արդյունքներ։ Շնորհակալություն։ Հորիզոնում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Արաքսիա Սվաջյանն էր։